Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական լուրերի հերթական թողարկումն է Բարեփսեզի։ ԵԴԱՊ-ի խորհրդարանական Արևմտյան Հայաստանի 4 պատգամավորները։ Ստեփանակերտին բենզին պահեստը բայթունը պատահական չի եղած, դրոնք երևել։ Իմքերի Հակոբ Իսմայելը։ Հուման ռասվաճ անդրադարձած է Հայաստանի մեջ մարդիրավունքներուն վիճակը։ Արևելյան Հայաստանը հարգային թաթարը կներկայացնի փաստարկներն փակ իրավական պահանջներու անհիանալու մասին։ Լուվրին բյուզանդական արվեստի և արևելյան քրիստոնեությանը նվիրված բաժանմունքը կներառի նաև Հայաստանը։ Անդրանիկ Աբրահամեան բողոքում վարժության ատեն բարձրացուցել է 116 կիլոգրամ։ Աջակցին Արևմտյան Հայաստանին հեռուստակայանը։ Նեդեֆին դիպխերաթերթը, որից կտեսնեն Վալենսիայի հունվարի 13-ին հոդված է գրած, թրոմերն ընտրված են Արևմտյան Հայաստանի խորհրդարանը պատգամավոր վերնակիրով, որը կներկայացնի Արևմտյան Հայաստանի խորհրդարանի պատգամավորներուն։ Թերթը կգրե Արևմտյան Հայաստանի խորհրդարանի Ընդրական հանձնաժողովն անցած մայիսը ներկայացվել Արևմտյան Հայաստանի խորհրդարանի 2023 թվականի օրենսդրի ընտրություններու 114 տեղնացուներուն ցուցակը։ Վալենսիային և ագլոմերացիային 4 թեկնածուները Սիմոն Մելքոնյան, Գրիգոր Ամիրզայան, Խոսրով Իլիոս, Երեփովանես Մանուկյան քրանցված են օրենսդրի ընտրություններու աստուցակը, որպեսզի ներկայացնեն Արևմտյան Հայաստանի շահերը։ Անոնց նախընտրական քարոզարշավը կներառի հանդիպումներ և փանավեճեր Zoom հավելվածի շուրջը, որոնց ներառվեց Արևմտյան Հայաստանի շահերը ներկայացնելու ցանկությամբ ձևավորված խումբերը, որոնք նպատակ ունին հավակնել այս հայկական տարածքին բնիկ ժողովրդին կոչվելուն։ Քեմալական թուրքիանական բարձրավանդակը մկրտած Անատոլի անունով մինչև Արցախի սահմանները հարավային Կովկասին մեջ իր հայտերերում մոռացության մատնելուն համար Արևմտյան Հայաստանի քաղաքացիություն ունեցող տասնյակ հազարավոր քաղաքացիներ, որոնք ՄԱԳ-ին կողմէն ճանաչված որպես բնիկ ազգ, հավելված են քվեարկելու իրենց նախընտրած տեխնացուին օգտին գրանցված 114 են։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին 3-րդ կոմամա մանդատին ընտրվելուն համանհրաժեշտ է ցաներ հավաքելը ոչ պակաս, քան 62 տեխնացու։ Արցախի 31-ամյա Վազգեն Գրիգորյանը հիշել է 218 մարդուն կյանք խլած Ստեփանակերտին բենզինի բայեցնին ողբերգական պայթյունի նախորդած վայրկյանները, որոնք անորմալ վստահություն են առաջացուցել, որ դեղի ունեցած դժբախտ պատահար չէ։ 3 պատերազմներում մասնակցած ու ընտանիքի միակ ապրուստը վաստակող տղամարդը նախորդ տարվա սեպտեմբեր 25-ին ողբերգական պայթյուն են դժվարացրել։ Թե ինչպես է դեպքը տեղի ունեցած, Վազգենուս Գեդեմին պատմում է վարելիք չունենալու պատճառով շատերը չէին կրնա դուրս գալ Արցախեն և երևանցած են, որ Ստեփանագերդասկերյան Ավտոճանապարհին հարակից պահեստը բենզին գա, բոլոր հազարներով հոնեշտաբաց։ Վազգենը երկափուժում անցած է Երուգամիսի հիվանդանոց է եղած, որում է 3 շաբաթ է վերակենդանացման բաժանմունքը, միայն Երևան հիվանդանոց է իմացած, որ ընտանիքը կարողացած է փրկվել, Հայաստան հասնել։ Այժմ Վազգեն գինու անոր տարեց ծնողները Երևան կփնակվին, վարձով տանը ընտանիքին մեջ միակ գնոջ հայրը գաշխատեր։ Չգիտե ինչպես են վճարելու տան վարձը, երբ պետությանն առանց անել հոգսերը չթեթևացնող աջակցության ծրագիրն ավարտվեն։ Վազգենը հույս ունի պրոթեզավորվել և աշխատանք գտնել, նշենք, որ ողբերգական պայթյունի հետևանքով դեռ 21 մարտ անհետ կորած կհամարվի կա 3 չնականացված մարմին։ 120 դժվարացները միայն ասպային հիվանդանոց բուժում կստանա։ Անոր վիճակը ծանր է, այսօր հայտնած Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյան։ Թեփքի մասին խոսած է նաև քննչական կոմիտեի նախագահ Գիշտի Քյարամյանն, նշած է, որ գործը կքննվի Արցախի մեջ փակվի կողմերից իրականացված էթնիկ զտումներով հատկանիշներով քննվող գերագամարության շրջանագները։ Նա ասաց է, որ Արցախի պաշտպանության բանակի Արում են ետք բանակը մոտավորապես 42000 տոննա բենզինի բունկերը տրամադրած է քաղաքացիներուն։ Տրակրող Արստանոց մեդիրը բիայնիետ օր կայք հրապարակած է հոդված Իմքերի Հակոբ Իսմայելը վերնակիրով։ Հոդված օզենվիրը անդրադարձած իսլամացած հայ երեխաներուն պատմությունները, հեղինակը կնշել, որ իսլամացած հայ զավակներուն պատմությունները մեզ գիշեցնեն հայրուն դեմ իրականացված չարդարությանն ու դևական հետևանքները։ Այդ երեխաները գիժտեսնեն ցեղասպանության ժամանակ անհետացած հայ ժողովրդին մասին։ Հայրու դեմ իրականացված ցեղասպանությունը մարդկության պատմության ամենամութ էջերն մեկն է, երբեք չպետք է մոռնանք ողբերգության զոհերուն և անոց տառապանքը։ Իսլամացած հայ զավակներու պատմությունները հայկական չարթերուն ողբերգության մաս մնեն, ազավակները կոտորածին ատեն անհետացած հայ ժողովուրդին հիշեցուն են։ Իսլամացած հայ զավակներու ցուցման գործընթաց ընդհանրապես հետևյալն էր՝ երեխաները որդեգված է մահմեդական ընտանիքներու կողմէն, ընդունված է մահմեդական անուն և մականուն, ստացած է մահմեդական կրոնական կրթություն, հագնված են իսլամական սովորույթով, ինտեգրված է մահմեդական հասարակությանը։ Տրագրող Արստանոց Դեմիրին հոդվածը կրնակ արդարվեց Թրամյա TV-ին գայքը։ Հուման ռասվաճին 3 հրապարակված տարեկան զեկույցը կքննադատվի մարդիրավունքներու խնդիրներու նկատմամբ աշխարհը տարածում կդած ընտրովին արձագանք և գործարքային դիվանագիտությունը։ Զեկույցը հանդարտած է նաև Հայաստան կգրի ամերիկային ցայնը։ Ըստ հեղինակավորի միջազգային իրավաբաշխման կազմակերպության Լեռնային Ղարաբաղին հակամարտությունն ավելի քան 100,000 հայրու դեղահանությունը 2023 թվական Հայաստանին համար կարևոր հետաքրքրություններ էին։ Human Rights Watch-ի փոխանցումը ավելի քան 100,000 հայ Լեռնային Ղարաբաղին գրեթե ողջ հայրենակցությունը 2023 թվականի սեպտեմբերին հերթացան Հայաստան անկլավի նկատմամբ լիակատավերազգացության հաստատելու նպատակով Փակվի ձեռնարկած ռազմական գործողություններին յետք։ Զեկուցին կընդգծել, որ Փակվի նախաձեռնած ռազմական գործողության նախորդած Լեռնային Ղարաբաղ սննդամթերքին, թեղորայքին, հիգիենային պարականերու և առաջնահերթության այլ ապրանքներու ամիսներ տևած սուր պակաս է։ 2022 թվականի դեկտեմբերին Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միջև տրանսպորտային հաղորդակցություն Փակու կողմն դադարեցնելու պատճառով։ Միջազգային իրավական հարցերով Արևելյան Հայաստանի ներկայացուցիչի գլխավորած պատվիրակությունը Հաագայում մասնակցած է մշտական արբիտրաժային դատարանը գայացած ընթացակարգային հարցերով հանդիպմանը 2023 թվականի փետրվարի 27-ին Փակվին կողմէն էներգետիկ խարտիային պայմանագին համաձայն նախաձեռնած արբիտրաժ շրջանակները։ Այս մասին Facebook-ին իր էջի հաղորդագրություն է տարածած Միջազգային իրավական հարցերով Արևելյան Հայաստանի ներկայացուցչությունը Արևելյան Հայաստան կակնկալել նշված արբիտրաժային վարույթին ընթացակարգային կանոններով վերջնականացում, ինչպես նաև արբիտրաժային վարույթ Թույն պատեհ փուլը կպատրաստի ներկայացնել իր փաստարկներն ու ապացույցները Փակվի իրավական պահանջներու անհիմն հնալու մասին։ Նովեգը նախապատրաստի բյուզանդական արվեստին և արևելյան քրիստոնեության նվիրված բաժանմունքի ստեղծումը, որը կներառի նաև Հայաստանը։ Այս մասին X-ի միկրոբլոգը գրած է Արևելյան Հայաստան Ֆրանսիո թե Իսպան Օլիվիե Կոնդինեն։ Դարեկանին ամբողջ 6 միլիոնացիլ ունեցող Լուվրն առաջինն է աշխարհին մեջ, իսկ Հայաստանի մեջ Լուվրը կաջակցել է Էրեբունի թանգարանի վրա նախագծմանը, գրած է Ֆրանսիո թե Իսպանը։ Ծառամարտիկ Անդրանիկ Աբրահամեան մասնակցած է Ֆրանսիով ոգսանվել են քաղաքը գայացած ծառամարտին առաջնությունը։ Անդրանիկ Աբրահամեան բողոն վարժության ատեն բարձր ցուցել է 116 կիլոգրամից գրուն վարժության 130 կիլոգրամ։ Այդպիսով 67 կիլոգրամ քաշային գրակը Անդրանիկ Աբրահամեան ճանաչված է Ֆրանսիո Ախոյան։ Հիշեցնք, որ Անդրանիկ Աբրահամեան, ով կներկայացնի հայ ճամփամած դպրոցի ելույթներու ժամանակ կգրի Արևմտյան Հայաստանի Հանրապետության թռոշով սպորտային համազգեստ։ Վստահամենյա թիմին կշնորհավորի դասարդ մարզիկը և կմաղթի նորանոր հաղթանակներ։ Մարզիկին ելույթը առկա է Վստահամենյա թիմին YouTube-յան էջը։ Արևմտյան Հայաստանի հեռուստականը հավատարմնալով իր սկզբունքներն ու հեռուստատի դողը կշարունակի իր անխափան աշխատանքը նոր մոդեցումներով։ Ինչպես արդեն գիտեք, մի հեռուստական ինքնակովազդով չի զբաղվել, անոր միջոցով կերարցակվի գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությունը ներկայ և ապագան վերաբերող քաղաքական և այլ ենթադեքստերով, ինչպես նաև տարբեր խնդիրներ վերհանող լուրեր։ Մեկ թափանցիկ և հասանելի կերպով կներկայացնենք նաև Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահային կառավարության, ազգային ժողովի և մյուս կառույցներու քաղաքական անցուդարձը։ Ցելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր հեռուստականին հնարավորություն են անավելի կնլայվին ու կամրապնդվին, մենք ուժեղենք միասին։ Լուրաբարտին կունգնդրենք իմ հայրենիք երգը Արաբոյի Սպիրյանին և Նարեկ Հևորքյանին կատարմամբ, Մացեք Փարիապ։ Ես հիշում եմ, թե ինչպես էր հայրս, հայրենիքս պաշտպանում, թե ինչպես կռիվ գնաց եղբայրս, ես վախուց էի հասկանում, որ իմ տունն ես, իմ անունն ես, ուրեմն որ լինեմ իմ հայրենիք, ու քանի ես կամ չի մոտենա, էլ թշնամին քո սահմանին մոտիկ